Հայաստանում կան շրջանակներ, հինգերորդ շարասյուն եմ ես եւ ոչ միայն ես նրանց ասում, որ Ռուսաստանին են միջնորդ եւ երաշխավոր տեսնում։ Սա միամտություն էլ չի, սա չգիտեմ ինչ է։ Սրան անուն անգամ չեմ ուզում դնել։ Այդ անունը թողնեմ մեր հայրենակիցները մեկնաբանությունների դաշտում այդ պրոռուսական ուժերին կտան եւ կդնեն։ Հաջորդ խումբը առաջարկում է Եվրոպայի ճանապարհ։ Ես ինքս էլ Եվրոպական միության միջնորդական առաքելության կողմնակիցն եմ եւ քաղաքավորության կողմնակիցն եմ, բայց այստեղ խնդիր ունի Ադրբեջանը։ Միակ երկիրը, որը ունի ներուժը, ունի հնարավորությունը, ունի կամքը եւ հիմնականում վարվող արտաքին քաղաքականության մեղքն էլ խաղաղություն հաստատելն է ամբողջ աշխարհում, դա Միացյալ Նահանգներն է եւ նրա նախագահ Դոնալդ Թրամփը։